տեղեկացանք, որ ձեր ղեկավարած հանձնաժողովում է գտնվում լեզվի մասին օրենքում փոփոխություններ կատարելու հարցը, ըստ որի պետք է այսուհետ Արցախում հաստատվի երկրորդ պաշտոնական լեզուն՝ ռուսերենը։ Եթե հնարավոր է, խնդրում եմ կասեք, ովքեր են նախաձեռնել, ինչու որոշեցիք այդպիսի նախաձեռնությամբ հանդես գալ։ Նշեմ, որ նախագիծը պաշտոնական շրջանառությանն է եւ կառավարությունը դերևս չտվել իր եզրակացությունը, ի պատճառով ներկապային դեր հանձնաժողովում չի քննարկվել։ Ինչ վերաբերում է նախաձեռնողների, երեք պատգամավորի նախաձեռնությամբ է, որից մեկը ես եմ, միասնական հայերենի խմբակցության ղեկավար պարոն Կակիկը Բաղունց և արդարության խմբակցության անդամ պիտի մետաքսե Հակոբյանը, երեք ամենալայն ներկայացված խմբակցություններից են տարբեր պատգամավորները, և երեքն էլ մեր հանձնաժողովի մշակույթի դասարանության սպորտի հանձնաժողովի անդամներ են։ Նախ հիմնավորման մեջ մենք նշել ենք, որ բացի ստեղծված իրավիճակից իհարկե նաև այլ նախադրյալներ կան, և դրանցից կարևորները այն են, որ առաջին Արցախի ամենամեծ գյուղը Ռուսաստանում է գտնվում, և մենք եթե հայրենադարձություն կազմակերպելու լինենք, պետք է պարտադիր կերպ նրանց համար համապատասխան պայմաններ ձևավորենք, որպեսզի այդ մարդիկ կարողանան գան և իրենց բնականոն կյանքը շարունակել Արցախում։ Բացի այդ, ներդրումների մասով իհարկե նաև պետք է շատ կհեշտանա Ռուսաստանում գտնվող հայերի համար այդտեղ գործնություն ծավալելը, իհարկե նաև հաշվի առնել Արցախի և Ռուսաստանի և Հայաստանի և Ռուսաստանի պատմական հարաբերությունների հիշողությունը։ Եվ այս ամենը հնչեց, որ պետք է Արցախում արդեն իսկ լավ, որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ արցախցիները շատ լավ են տիրապետում ռուսերենի, և ծառայում որևէ խնդիր չկա, և մենք որոշեցինք, որ ընդունենք ավելի ճիշտ որոշումը կգայացի այն դեպքում, եթե պատգամավորների մեծ մասը կողմ կրակի, որպեսզի ռուսերենը հնարավորություն ստեղծենք, որպեսզի ռուսերենը լավի տարածվի և ամրապնդվի գիտելիքները ռուսերենի հանրության մեջ։ Ես ուզում եմ այստեղ հստակեմ գծել, որ սա չի անվում հայերենի հաշվին, այսինքն որևէ դիտում չկա հայերենը ստորադասելու կամ հայերենի դերը նվազացնելու, նաև նշեմ, որ հաճախ հանրության մեջ սխալ կարծիք է ձևավորվում, թե շփոթում են պետական և պաշտոնական հասկացությունները, իհարկե լրիվ տարբեր հասկացություն են, և պետական ինչպես եղել, այնպես մնում է միայն ու միայն հայերենը, և նաև իհարկե հաշվի առնել ներկա իրողությունը և խաղաղապահների հետ մեր հարաբերությունները, նա ներկապահին գրեթե բոլոր գերատեսչությունները այդ կամ այն ձև համագործակցում է խաղաղապահ կոնտինգենտի հետ, և ստիպված է նամակագրությունը կամ այլ ինչ-որ տաշրջանառություն կատարել ռուսերեն, և բնականաբար նաև ծախ օրինականացի պարակայում օրենքի ընդունման դեպքում։ Պան Հարությունյան, իսկ ինչ դիրքորոշում ունի կառավարությունը, արդյոք իրենց հետ քննարկում ունեցել եք կամ իրենց դիրքորոշումը ձեզ հայտնի է, որովհետև տեսեք, տարատեսակ ինֆորմացիաներ են տարածվում, կառավարությունից ասում են, չկա այդպիսի նախագիծ, խորհրդարանի ներկայացուցիչներն ասում են, կա, շրջանառության մեջ ենք դրել։ Քննարկում նախապես ունեցել եք, թե անակնկալ է եղել իրենց համար այս ձեր կոմպետենտ մարդիկ, ովքեր համապատասխան հրեազորություններ ունեն, հնարավոր չի ասեն, որ չկա նախագիծ, որտեղ քաղաքական շրջանառության դրված է, կարող է ինչ-որ ժամկետների հարցեր է, պահին ուղարկված չէր, հետո է ուղարկվել կամ այլ, բայց որոշակի քննարկումներ ունեցել ենք, բայց պետք է ուսումնասիրեն նրանք բոլոր հոդվածները, որտեղ նաև այլ հոդվածների մեջ չկա որոշակի լրացումներ, պետք է ուսումնասիրի և կառավարությունը այն ուսումնասիրությունից հետո էլ մեզ պարզ կլինի կառավարության դիրքորոշումը, նաև շատ հնարավոր է, որ կառավարությունը որևէ առաջարկություններ անի այլ ձև ձևակերպելու կամ ինչ-որ փոխելու կամ ավելացնելու, և քննարկենք, և եթե
ընդունելի լինի, իհարկե խնդիր չկա, ընդունենք։ Իսկ խորհրդարանը ընդհանուր կարելի ասել դրական է վերաբերվում, պատգամավորների տեսակետը ինչպիսինն է, իրենց հետ քննարկում ունեցել եք այս հարցի հետ կապված, քվեարկությունը ինչպես եք պատկերացնում։ Դա տեսեք, հիմա երեք ամենալայն ներկայացված խմբակցություններից նախաձեռնողներ կա, սա կարող եմ հուշել, որ այսպես ասած ինչ որ կոնսենսուս, բայց միևնույն է, իհարկե միայն քննարկությունից հետո պարզ կլինի բոլոր պատգամավորների դիրքորոշումը, դրա համար չեմ ուզում շտապել ասել, դրանք անեն տրամադրված կամ բացասական են տրամադրված, ոմա ճիշտ կլինի քննարկության արդյունքում, արդեն պարզ լինի ինչքանով են դրական տրամադրված, ինչքանով բացասական։ Պարոն Հարությունյան, նաև անընդհատ քննարկվում է, որ սա նշանակում է հայերենը կմոռացվի, որովհետև շփումը արդեն կլինի անդադար ռուսերեն, դպրոցներում գուցե արդեն նույնիսկ ռուսերեն դասավանդվի, բոլոր դասերը ռուսերեն ընթանան։ Հիմա նախ եւ առաջ նշեմ, որ այս օրինակիցը չի նախատեսում հանրակրթության ոլորտում որևէ փոփոխություն, այսինքն սա կարգավորվում է լրիվ այլ օրենքով, դրա համար այս մտահոգությունները անտեղի է, բացի դրանից ես չեմ կարծում, որ որևիցե ձեր պետք է հայերենը մոռացվի, մեր ճյուղը այլ երկրներում, օտար երկրներում պահպանում է հայերենը, այն պարագայում, որտեղ հայերենը որևէ ստատուս չունի։ Հիմա մի՞թե մենք չենք կարող մեր հայրենիքում, չէ, մեր Արցախում, որտեղ հայերենը և պետական լեզու է, և պաշտոնական լեզու է, հա, մոռանանք հայերենը միայն նրա համար, որ երկրորդ պաշտոնական լեզու է ռուսերենը։ Չեմ կարծում, որ սա տրամաբանություն կա, կամ օրինակ երբեմն նաև համացանցում հանդիպում եմ կարծիքներ, որ եթե լինի ռուսական դպրոց, բոլոր հայերը տանելու են երեխաներին ռուսական դպրոց, իհարկե սա կարծիքով որևէ հիմնավորում չունի, այսինքն եթե մեր մեջ կա մտածելակերպ, որ մենք պիտի տանենք օտար դպրոց, ինչ կարող ունի, այսինքն կարտագաղթեն կգնակալի երկրում կապրենք, ես մտածելակերպը եթե լինի, մենք որևէ ձեր չենք սահմանափակում հայերի կիրառումը, մենք որևէ խոչընդոտ չենք առաջացնում նաև այլ մարդկանց համար, որոնք բացարձակապես չեն տիրապետում ռուսերենի, չեմ կարծում էլի, որ մենք ինչ-որ կայլ ենք անում, որի մեջ միտում կա հայերենի դերը նվազեցնելը կամ հայերենի լեզվի տարածման ես արգացման համար որևէ խոչընդոտ չենք ձևավորում, այլ պարզապես ուսում ենք նաև տեխնիկական հարցեր, որոնք այդ ցուցահանդեսի պատերազմի արդյունքում նաև առաջացել են։